Վերջին օրերին ակտիվ քննարկվում է Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի դեկտեմբերի 15-ին Բրյուսելում կայանալիք հանդիպումը։ Ենթադրվում է, որ առաջնորդները Կրկին կհանդիպեն Պուտինի միջնորդությամբ, եթե ոչ անձամբ, այլ տեսակոնֆերանսի ձևաչափով, բայց այն հետաձգվեց անորոշ ժամանակով։ Շատ փորձագետների կարծիքով այս հանդիպման խափանումը եւ դրա համար նախապատրաստված փաստաթղթերի ստորագրումը նախադրյալ դարձավ նոեմբերի 16-ին Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին իրավիճակի սրման համար։ Բրյուսելում հանդիպման մասին լուրը որոշակի անակնկալ էր, եւ տեղեկություններ կան, որ նախաձեռնությունը եղել է հայկական կողմից, նշել է ադրբեջանցի քաղաքագետ Ֆարհադ Մամեդովը։ Ադրբեջանական դիրքորոշումն այն է, որ եթե Բրյուսելում կայանալիք հանդիպումը նպաստի առկա խնդիրների լուծմանը, ապա մենք չենք հրաժարվի դրանից, ընդգծել է Մամեդովը, որի համոզմամբ Ռուսաստան-Հայաստան-Ադրբեջան երկկողմ ձևաչափը այնուամենայնիվ կմնա հիմնականը եւ այլընտրանք չունի։ Ադրբեջանցի փորձագետի հետ այս հարցում զարմանալի միաձայնություն են դրսևորել նաեւ հայ գործընկերները։ Չեմ կարծում, որ Բրյուսելյան հանդիպմանը կողմերը կստորագրեն այնպիսի փաստաթուղթ, որը համաձայնեցված չէ Մոսկվայի հետ, ասել է քաղաքագետ Բենյամին Պողոսյանը։ Ռուս փորձագետ Ստանիսլավ Պրիչինը կարծում է, որ բանակցային ձևաչափերում մրցակցության մասին խոսելու կարիք չկա, ինչ կարող է առաջարկել Եվրամիությունը բացի հարթակից։ Նրանք չեն տիրապետում իրավիճակի մանրամասներին, չունեն հարցեր լուծելու գործիքներ։ Ամենայն հավանականությամբ խնդիրն այլ է։ Կողմերից յուրաքանչյուրն ակնկալում է, որ Եվրամիության մասնակցությունը կօգնի փոխել ուժերի հարաբերակցությունը և ճնշում գործադրել հակառակորդի վրա։ Հայաստանը հույսը դնում է Ֆրանսիայի իր վաղեմի եւ հուսալի դաշնակցի օգնության վրա։ Մինչդեռ Ադրբեջանը հույս ունի, որ Եվրամիությանը կգրավի իր կողմը, քանի որ ինքն էներգիա մատակարարող է։ Բանակցությունները ցույց կտան, թե ում խաղադրույքն ավելի արդարացված կլինի, ասել է փորձագետը։ Ռուսաստանի փորձագիտական դաշտում հնչում են խոսակցություններ, թե պետք է ամեն գնով դուրս մղել Թուրքիային Կովկասից։ Ինչ է նշանակում Թուրքիային դուրս դնել ամեն գնով։ Դա նշանակում է դուրս դնել Հայաստանի գնով, նշում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը, որովհետև Հայաստանի գնով թույլ են տվել մտնել Կովկաս, և առանց Հայաստանի գնի ուղղակի անհնար է լինելու հեռացնել Կովկասից։ Թե ինչպես կվճարի Հայաստանն այդ գինը, բարդ է ասել։ Իհարկե, մյուս կողմից բավականին բարդ պատկեր է ձևավորվում Կովկասում Թուրքիայի ներկայության ու դերակատարության պարագայում, սակայն անկասկած է, որ Հայաստանին բացարձակապես պետք չէ հայկական պետականության կյանքի գնով Թուրքիային դուրս դնել։ Պուտինը միառիթով հայտարարել էր, թե եթե Ռուսաստանը չի լինելու աշխարհում, ապա աշխարհի գոյությունը իրենց հետաքրքիր չէ։ Ըստ երևույթին, նույն տրամաբանությամբ, եթե Թուրքիան Կովկասից պետք է դուրս դրվի հայկական պետականության գնով, ապա այդ դեպքում մեզ բացարձակ հետաքրքիր չէ այդ Կովկասը կամ դրանում Թուրքիայի լինել չլինելու աստիճանը։ Ընդ որում, Թուրքիան Կովկասից դուրս մղելու գաղափարը ռուսական փորձագիտական շրջանակներում կարող է տարածել հենց Թուրքիան, որովհետև որքան ռուսական միտքը կենտրոնանում է Թուրքիան Կովկասից դուրս դնելու վրա, այնքան Թուրքիան առավել անկաշկանդ միջավայրում է գործում հենց Ռուսաստանի ներսում։ Ըստ այդմ, ռուս փորձագետները, այդ թվում հայկական ազգանուններով կամ արմատներով, ավելի լավ կանեն կենտրոնանան Թուրքիան ու Ադրբեջանը նախ Ռուսաստանից դուրս հանելու վրա։ Այդ խնդիրը լուծելու դեպքում շատ հարակից խնդիրներ կլուծվեն առավել դյուրին և հանդարտ ռեժիմում։ Այլապես ավելի լավ կանեն ամեն գնով փակեն բերանները Հայաստանի գնով Թուրքերի հետ որևէ հարաբերություն պարզելու հերթական գաղափարները գեներացնելու փոխարեն։ Իսկ Թուրքիայի խնդիրը Կովկասում կարող է կառավարվել և լուծվել Մինսկի խմբի շրջանակում, որի մասին ռուսաստանյան փորձագիտական շրջանակները իհարկե լռում են։ Այս մասին խոսելը եկամտաբեր չէ, նշում է քաղաքագետը։ Մեդիալաբը զրուցել է թուրքագետ Անդրանիկ Իսպիրյանի հետ։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը ֆրանսիական պարբերականին տված հարցազրույցում ասել է, որ Թուրքիայի կողմից դրական ազդակներ են ստացել երկխոսությունը վերաբացելու ուղղությամբ, բայց Անկարան նոր պայմաններ է առաջադրում, որոնց թվում է Ադրբեջանն ու Նախիջևանը կապող միջանցքը։ Միրզոյանը նաև նշել է, որ դա բացարձակապես քննարկման առարկա չի կարող լինել։ Թուրքիայի նոր նախապայմանի առաջադրումն ինչով եք բացատրում։ Ամենացավալին այն է, որ մեր վերնախավը Թուրքիայի ու Ադրբեջանի մասին ունի շատ թյուր կարծիք, ինչը գալիս է իրենց թիմում պրոֆեսիոնալ կադրերի բացակայությունից, որպեսզի հասկանան Թուրքիայի ու Ադրբեջանի հետ համապատասխան դիվանագիտություն ինչպես վարել, պետք է գոնե ունենալ համապատասխան մասնագետներ, փորձագետներ
որոնք ծանոթ են Թուրքիայի պատմությանը, բանակցությունների ընթացքին ու մնացյալ կետերին։ Իրենք առանց այդ ամենը հաշվի առնելու Թուրքիայի այն հայտարարությունը, որը շուրջ 20 տարին նույնն է, համարում են դրական ազդակ։ Ընդգծեմ, որ Թուրքիան միշտ էլ ասել է. Մենք պատրաստ ենք Հայաստանի հետ մեր հարաբերությունները կարգավորել, եթե ու սկսում են նախապայմանների շարքը։ Թուրքիան երբևէ չի ասել, մենք չենք ուզում Հայաստանի հետ հարաբերություններ չկարգավորել։ Երբեք։ Թուրքիան մշտապես նախապայմանները թելադրել։ Եթե անգամ այս նախապայմանը բավարարվի, միևնույն է, թուրքական նախապայմանները շարունակվելու են։ Հայաստանի ու Թուրքիայի միջև կան շատ հարցեր, որոնք Թուրքիան որպես նախապայման մշտապես կարող է ներկայացնել։ Սա մեր արտաքին սխալ քաղաքականության հետևանքն է։ Համապատասխան մասնագետների հետ խոսելուց հետո միայն կարելի է նման հայտարարություններ անել։ Թուրքիայի մեսիջները ճիշտ ընկալել, ոչ թե պահից ելնելով ասել, թե դրական ազդակներ կան։ Դրանք ոչ թե դրական ազդակներ են, այլ բացասական։ Թուրքիան երբեք դրական ազդակ չի հաղորդել։ Հաշվի առնելով թուրքական նոր նախապայմանը, ձեր գնահատմամբ հիմա Հայաստանն ավելի ծանր վիճակում է։ Բնականաբար, այն ժամանակ հաղթած պետություն ենք, իսկ հիմա շատ խոցելի ու թույլ վիճակում են գտնվում Թուրքիայի հետ չեղած հարաբերություններում։ Ստացվում է, որ Ադրբեջանն ու Թուրքիան արդեն նախապայմանի համատեքստում պահանջում են հայկական կողմից այդ միջանցքը։ Այս հարցի լուծման ինչպիսի ընթացք է կանխատեսում։ Ես չեմ ուզում այդ մասով որևէ կանխատեսում անել։ Ընդամենը հուսով եմ, որ մեր իշխանությունները խելամիտ քաղաքականություն կվարեն, կհասկանան իրական վտանգներն ու կփորձեն դրանք կանխել։ Մեր իշխանությունների վարած քաղաքականության զիջենք, որ պատերազմ չլինի, վերջը լինելու է այն, որ Երևանն էլ ենք զիջելու։ Դա մոլորություն է։ Նման մտայնություն չպետք է լինի Թուրքիայի ու Ադրբեջանի հետ գործ ունենալիս։ Ու առհասարակ պետք էր մինիմալ զիջումների գնալ, անկախ հանգամանքից, թե պարտվել ենք։ Հայ շատ պաշտոնյաների լսելիս տպավորություն է, թե Ադրբեջանի փաստաբանների ես լսում։ Զավեշտի է հասել այս ամենը։ Խաղաղություն չեն մուրում, խաղաղություն չեն խնդրում, խաղաղությունը պարտադրում են, իսկ մենք այս պահին խնդրողի ու մուրացողի դերում ենք։ Միջազգային իրավունքի մասնագետ Արախ Խզմալյանն առադարձել է տարածված տեսակետին, թե իմաստ չունի դիմել միջազգային կառույցներին, քանի որ սահմանների սահմանագծում ու սահմանազատում արված չէ։ Նման բան ասելն անհեթեթություն է, նշում է իրավագետը։ Միջազգային իրավունքում արգելված է տարածքային վեճերի շրջանակներում ուժի գործադրումը, այսինքն նույնիսկ եթե տարածքն օկուպացված է տվյալ պետության կողմից, այդ դեպքում ևս մյուս պետության կողմից ուժի գործադրումը արգելված է։ Ուստի միանշանակ կարող ենք դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Աշխարհի սահմանների զգալի մասը սահմանագծված ու սահմանազատված չէ, բայց դա երբեք չի խանգարել ագրեսիայի դեմ որևէ քայլ գործադրել։ Տվյալ դեպքում մենք գործ ունենք ագրեսիայի հետ։